մենք պետք է կարողանանք այս հարցերը կարգավորել։ Ինչն է մեզ անհրաժեշտ, ուր ենք գնում, ինչ ճանապարհով ենք գնում, ինչպես ենք անում, որ հասարակությունը կարողանա մեջքը ուղղել։ Կրացած է այս հասարակությունը։ Ո՞նց էր խորտային տարիներին։ Ամբողջը նայեն, հետևեն, նոր հերարձակեն։ Իսկ ինչ որ մնում է այդ մարդկանց, մեղադրեմ, ես չեմ մեղադրում։ Շատ ժամանակներում այսօր էլ նայենք մեր առօրյա կյանքին, մարդիկ օրվա հացին կարոտ են։